ինչու ենք մենք սիրում խոնարհությունը, ինչու ենք խոնարհամտությունը սիրում, երբ որ դու խոնարհ ես, խաղաղ ես, երբ դու խոնարհ ես, ապահով ես, երբ դու խոնարհ ես, գետնի վրա ես, երբ որ դու հպարտ ես, երկնքում քայլում ես, լարախաղաց ես, ընկնելու վտանգը հավուր շատ է, այս գետնի վրա էլ ուր ընկնես, ընկած ես, Դավիթն ինչ էր ասում, ես որդի եմ եւ ոչ թե մարդ, Աբրահամն ինչ էր ասում, ես հող եմ ու մոխիր, հողն ու մոխիրը էլ կարող է փոշիանալ, չէ, էլ հող ու մոխիրը էլ ու փոշիանը, որդը կարող է վտանգվել, չէ, որդը հողի մեջ է, ճիշտ այդպես է մեր խոնարհամտությունը, մեր ապահովությունն է, մեր սերն է, մենք պետք է սիրենք խոնարհությունը, այդ խոնարհությունը հեչ կապ չունի, դու առաքինություն ունես, չունես, դու լավն ես, թե վատն ես, մարդու համար այդ հարցը փակված է, ինքը չի սիրում, լավը լինել, չի ուզում վատը լինել, չի ուզում վերջը, այդ խոնարհությունը մեզ առաջնորդում է ունակ պահքի, ծոմի, ոչ թե մենք ծոմ ու պահք ենք պահում, որ հպարտանա կամ հպարտանում ենք, չէ, հոգևոր և մարմնավոր հավասարակշռության համար է ծոմը, որտեղ ժամանակ առ ժամանակ թե մեր օրգանիզմը և թե մեր հոգին ավելորդից ազատագրվելու կարիք ունի, ավելորդ մտքերից, ավելորդ խոսքերից, ավելորդ գործերից, ավելորդ կերակուրից, մաքրվելու կարիք ունենք մենք, և դրանով ինչ ենք հպարտանում, ինչի վրա ենք հպարտանում, ինչ որ պետք էր արեցինք, մեր Տերը ավետարանում ինչ ասում է, երբ որ ամեն ինչ կատարեք, ասեք, մենք անպիտան ծառայներ ենք, ինչ որ անհրաժեշտ էր անելու արեցինք, վերջ, սա է մեր պատասխանը, ինքներս մեզ, ուրեմն սիրենք այդ խոնարհությունը, դա շատ լավ բան է խոնարհությունը, խաղաղություն, մի այդպիսի պատմություն կա, չէ, երկու չարաճճի երեխա են լինում, մեկը շատ կռվարարալի, մեկն էլ միշտ հաշտալի, երբեք չի վիճում, ես կռվարարային խելոք երեխային ասում, արի գնանք խաղանք, ասում է գնանք խաղանք, ասում է հիմա բարձացի ծառը, բարձանումա ծառը, ասում է ինչի ծառից, ինչի ծառից, ասում է հիմա ինձ ասա, որ ես բարձանամ ծառը, ասում է բարձացի, բարձանումա ծառը, ասում դե հիմա ասա, որ իջնեմ ծառից, ասում է ինչի, ասում է չեմ իջնում, ասում է չես իջնում մնա ծառը, ամեն